Բարև ձեզ սիրելիներս, շատ ուրախ եմ, որ նորից ձեզ հետ կապ եմ հաստատելու, շատ ուրախ եմ, որ էլի խոսելու ենք այսօր։ Իդեպ ուզում եմ շնորհավորել բոլոր ուսուցիչներին, իրենց տոնի առթիվ, ուզում եմ որպեսզի առողջ լինեք եւ բազում սերունդների կրթեք։ Ես ձեզ շատ-շատ սիրում եմ, իմ մայրիկի գլխավորությամբ, Տիկին Միրոյան, ես ձեզ շատ սիրում եմ, մամ ջան։ Եվ այսպես, հուսով եմ դուք շատ լավ տրամադրություն ունեք, շատ բարձր։ Ես արդեն նշել եմ, թե ինչից կխոսենք։ Ցավալի մի թեմա է, որի մասին ինձ ճիշտն ասած շատ երեք գրեցին, մարդիկ ովքեր կախվածություն ունեն սնունդից։ Մենք կխոսենք իհարկե այդ մասին, կփորձեմ ինչքան որ ես տեղյակ եմ կիսվել ձեզ հետ, ասել թե դա ինչ սարսափելի մի բան է, բայց մենք այդքան ծանր չենք վերաբերի այդ ամեն ինչին, ուղղակի կհասկանանք, որ մենք պետք է սկսենք առողջ ապրել։ Նաև ասեմ, որ ես այսօրվանից արդեն միացել եմ իմ Facebook-յան պաշտոնական մյուս էջին եւ ողջունում եմ այն հեռուստադիտողներին, կարելի է այդպես ասել, հա, տիրույթից այն կողմ ինձ նայողներին, սիրում եմ ձեզ շատ, շնորհակալ եմ, որ ուշադիր եք լինում իմ լայվ եթերներին։ Եվ այսպես սկսենք նրանից, որ ինչքանով ուզում է սարսափելի լինի գիտակցումը, բայց այսօրվա դրությամբ մեծ մասամբ դիետոլոգներ, մարդիկ ովքեր կախվածություն ունեն ուտելիքից, նրանց համար դրել են մի անուն, որոնց կոչում են սննդային թմրամոլներ։ Իրականում կա նման բան, որովհետև մարդը, որը կախում ունի սնունդից, կապ չունի, կա կոնկրետ ինչ-որ ուտելիք, թե առհասարակ իրեն կապում է ուտելիքի հետ։ Նման մարդիկ իրականում մոռանում են թե ընտանիքի անդամներին, թե բարեկամներին, թե ընկերներին, կապվում են ուտելիքի հետ, մնում են տանը, մեծ մասը դուրս նաև չի գալիս եւ նույնիսկ չեն մտածում այն մասին, որ եթե չդադարեն իրենց այդ սովորությունը, իրենց այդ թմրամոլությունը, ապա ամենահեշտը որ կլինի եւ ամենասարսափելին հաշմանդամի սայլակին կանվելն է։ Վստահեցնում եմ ձեզ, դա արդեն երևի կարելի ասել տարիների դարերի փորձ է, դարերի հիվանդություն է։ Պետք է կտրվել ամեն ինչից։ Հիմա կարող ենք բացել մեր սառնարանը, հանել այնտեղից բոլոր վտանգավոր սարսափելի ուտելիքները, որոնք արգելում են մեզ երջանիկ ապրել, ուրախ լինել, նայել մարդկանց, ժպտալ, ասել թե ինչպես ենք մենք սիրում իրենց, ժամանակ անցկացնել հասարակության հետ, գնալ աշխատանքի, մոռանալով, որ ուտելիքը մեզ պետք է եւ անհրաժեշտ է եւ միայն մի կետ նշենք մեզ մոտ, որ ուտելիքը ընդհանրապես օգնում է, որպեսզի մենք ողջ մնանք։ Չի կարելի կախվել եւ անընդհատ մտածել ծամելու մասին։ Եվ այսպես կարող է հիմա որ ասում եմ ուտելիքները բոլորը դեն ենք նետում սառնանից, մարդիկ մտածեն, որ այդքան գնել ենք, առել ենք, ինչպես կարելի է դեն նետել, բայց վստահեցնում եմ ձեզ այն ներփերշիկները, այն երշիկները, այն կիսաֆաբրիկատները, որ մենք օգտագործում ենք, դրանք ընդհանրապես թույն են։ Ես այլ լեզվով չեմ կարող ասել, քան այն, որ սարսափում եմ մենակ այն մտքից, որ ես դրանք օգտագործել եմ։ Իհարկե ես ձեզ խոստացել եմ մյուս շաբաթ ներկայացնել բոլոր ձեր սիրելի ուտելիքների ավելի առողջ տարբերակը, դիետիկ տարբերակը, նույն այդ ներփերշիկը, նույն այդ երշիկը, նույն յուղայինությունն ու շատ պարունակող պանիրը, թթվասերը եւ նմանատիպ մայոնեզ, կետչուպ, նմանատիպ բաներ, որոնք իրականում մեր սրտի համար են վատ, անբնական կերպ սիրտը ուռում է, յուղայինությունը շատանում է, հավատացնում եմ պոչկաները վնասվում են նույն այդ մեր սխալ ուտելուց, նույն սխալ պահածոյացված նույնիսկ ուտելիքներից, որոնց մասին մենք տեղյակ չէինք, բայց ընթացքում ես խոստանում եմ, ինչքան որ ես տեղյակ եմ եւ ուսումնասիրում եմ եւ ուսումնասիրել եմ, կներկայացնեմ ձեզ։ Ես ուզում եմ, որպեսզի մենք հասկանանք, որ ուտելիքը շատ կարևոր չէ մեր համար ու մեր կենտրոնում չի կարող գտնվել ուղեղի եւ գաղափարի, դրա համար ես առաջարկում եմ նույնիսկ նախաճաշը վերցնել ափսեի մեջ,
պատուհանը բացել, եթե հնարավոր չէ դրսում սնվել, պատուհանը բացել, թթվածին շնչելով, ներեցեք, ուտել եւ շարունակել երջանիկ կյանքը, դուրս գալ փողոց, մարդկանց հետ շփվել, ինչու՞ չէ նույնիսկ բարևել են մարդկանց, ովքեր անծանոթ են մեզ, շատ հնարավոր է մի բարևից ամբողջ մի ճակատագիր փոխվի, ամբողջ մի կյանք փոխվի, պոզիտիվ էներգիա ստանալը երբեք վատ չէ։ Եվ չֆիքսվենք մեր 4 պատի մեջ, մանավանդ, որ ես ձեզ ասեմ, սենյակային գույները, երանգները եւս կարող են խանգարել մեզ։ Սենյակի գույնից, տան գույներից կախված են մեր ախորժակի բացել եւ փակելը։ Ես կարող եմ ընդհանրապես նշել, որ կոնկրետ կարմիր գույնը ահավոր ախորժակ է փակում, բայց բորդո երանգով երանգավորված որևէ ինչ-որ մի բանը սարսափելի բացում է ախորժակ եւ կարող է նույնիսկ լինել վտանգավոր։ Նարնջագույն եւ կիտրոնի գույնը, դեղինը, լայմի գույնը, այդ խառնված այդ երանգները տրամադրություն են բարձրացնում, ոգևորում են մարդկանց, մարդը արթնանում է առավոտյան, սկսում է թարմ ուժերով որևէ բան ինչ-որ նախատեսել առօրյայի համար եւ շարունակում է իր կյանքը եւ ամենահանգստացնող գույնը, բոլորս գիտենք, կանաչն է, կանաչի տարբեր երանգները։ Եվ ես չեմ ասում պատերը դնենք վերանորոգենք, կարելի է սպիտակ եղենը փոխել, կարող ենք նկարներ դնել, որի ծայրերը կներկենք, ինչու՞ չէ մենք մեր ձեռքով կարող ենք եւս պատրաստել գունային ինչ-որ էֆեկտներ է պետք տալ մեր սենյակին, որպեսզի հասկանաք, որ կյանքը հիասքանչ է, ավելի հետաքրքիր բաներ կան, գրքեր կան կարդալու, ֆիլմեր կան նայելու, մարդիկ կան, որոնց հետ պետք է շփվել, մարդիկ, ովքեր այդ հիվանդությամբ տառապում են, իրենց ամենաշատը պետք է շփվել մարդկանց հետ, բայց փորձեր այդ պահին շփվել են մարդկանց հետ, ովքեր օգուտ են տալիս, այլ ոչ թե վնաս։ Նույնիսկ Գայանն է, ես իհարկե համամիտ եմ քեզ հետ բացում է, բայց կանաչը ինքը ավելի հանգստացնում է, չի ստիպում։ Օրինակի համար, եթե դու սիրում ես, չգիտեմ, ժարի տարած կարտոֆիլ, ունենալ գիշերվա կեսին, որը արգելված է կատեգորիկ, որը ճրճվում է, բարձրացնում, իջեցնում, խառնում է ամբողջ նյութափոխանակություն մարդը չի կարողանում ստանալ։ Այդ իսկ պատճառով մենք կանաչը ընկալում ենք որպես հանգստացնող գույն, որը կարող է շատ դեպքերում մեզ խանգարել։ Եվ ինչ վերաբերում է այն օրինակին, որ ասացի, օրինակ, սիրում եք, չգիտեմ, համբուրգեր կամ սիրում եք ժարի տարած կարտոֆիլ, շատ դաժան մի տեստ կարող եմ առաջարկել, եթե դուք այդքան ինքնակառավարումը կարողանում եք հասունացնել ձեր մեջ եւ կամքի ուժը, եթե ունեք տանը վաննա, պատրաստում եք մեծ քանակությամբ այն ուտելիքը, ինչ որ դուք սիրում եք, կամ գնում եք խանութից եւ փորձեք պարկել վաննայի մեջ եւ լցնել այդ ամբողջ ուտելիքը ձեզ վրա։ Դա սարսափեցնում է ուղղակի այդ միտքը, այդ յուղը, որը կպնում է, ու դու հասկանում ես, թե ինչ է կատարվում քո ներսում, քո օրգանիզմը ինչ զզվանք է այդ ժամանակ ապրում։ Ուրիշ բան է վիզուալ հայացքը, հոտը շնչելով մենք մեզ լավ ենք զգում, մենք ցանկություն ունենք, մենք ուզում ենք սնվել, բայց հասկանում եք, որ այդ ամեն ինչը մենակ մեր էգոն չի։ Մենք ունենք մարմին, մենք ունենք օրգանիզմ, որը չի կարելի ոչ մի կերպ խախտել, խանգարել, նա եւս շնչում է, մաշկը շնչում է, օրգանիզմը ընդհանրություն է կատարում։ Այնպես որ սիրելիներս, այնպես որ ես իրականում եմ ասում, եթե մարդիկ կան, ովքեր կախում ունեն ուտելիքից, նույն սուրճից, իդեպ ասեմ, սուրճը շատ օգտակար է, եթե դուք լցնեք ձեզ վրա եւ պարկեք, ընդունեք սուրճի վաննա։ Դա օգտակար է, բայց շատ չարաշահումից իհարկե դա զզվանք է առաջացնում։ Յուրաքանչյուր ուտելիք, որը մենք չարաշահում ենք, դա ոչ միայն մեր գաղափարային իրավիճակներում է թույլ տալիս, որ մենք զզվենք, այլ նաեւ օրգանիզմը պատկերացրեք ինչ է ապրում, երբ որ դուք օրը, չգիտեմ, 7-8 անգամ մեծ քանակությամբ ուտում եք ինչ-որ ուտելիք, դա եւս ցանկալի չէ եւ օրգանիզմը որպեսզի բունտ անի, հա, կռիվանի, պայքարի մեր բանականության հիվանդացած արդեն գիտակցության հետ, նա սկսում է հիվանդանալ։ Ես կարծում եմ ժամանակն է, որպեսզի մենք ոչ թե խնայենք գումարը ապագայում դեղեր առնելու համար, այլ շատ չնչին գումար ներդնենք եւ սկսենք սնվել առողջ։ Ես այսքանը չէի կարող սկզբից ասել, որովհետև երեք իրականում շատ մարդիկ էին, ովքեր այդ թեմայով էին ինձ գրում։ Ես ուզում եմ հասկանալ, որ
դուք գիտակցում եք, որ հաճելի չէ, երբ որ ձեզ ասում են սննդային թմրամոլ։ Դա շատ տհաճ երևույթ է եւ շատ ցավալի երևույթ է։ Եվ ես արդեն կասեմ, թե ես այսօր ինչ եմ նախատեսել ուտել, ինչ եմ պատրաստել, ես առավոտյան վաղ արթնացել եմ, ինչպես ամեն առավոտ արդեն պատրաստում եմ իմ ամբողջ օրվա ուտելիքը, եթե տանը չեմ լինում, վերցնում եմ հետս, եթե տանն եմ լինում, կապը ոնց որ թե ընդհատվեց, նորից վերականգնեցինք, ուրեմն ես ասեմ, թե ես այսօր ինչ եմ պատրաստել եւ ինչ պիտի դեռ ընթացքում պատրաստվի։ Ես ժամը 12-ին ուտելու եմ ոսպով սուպիկ, իմ ամանի քանակությամբ, եթե հիշում եք, որը Գայանեն ուղարկում էր, ես դրանք պահել եմ շատ ջերմ, որոնք ինձ ստիպում են անընդհատ նայել եւ հիշել, որ ես առողջ եմ սնվում, որ ես նիհարում եմ, որ ես կարողանում եմ արդեն ակտիվ շնչել, շպիտս ավելի է գեղեցկացել, կարծում եմ, եւ ժամը 12-ին ես լոբին երեկվանից իդեպ կարմիր լոբին դրել եմ, որպեսի ուռի, տաք ջրի մեջ եմ դրել, ես այսօր այն կխաշեմ, ինչ որ մի կընտրեմ կանաչու տեսակ, կլինի համեմ, կլինի, չգիտեմ, սամիտ, կխառնեմ եւ կօգտագործեմ, չենք մոռանում 2 կտոր բարակ հացի մասին, ժամը 6-ին ես ուտելու եմ հավի կրծքամիս եւ իր հետ լոլիկ եւ վարունգ եմ ուտելու եւ երևի թե ավելացնեմ սոյայի սոուս, որովհետեւ ես որոշել եմ այսօր ժամը 6-ին իմ կրծքամիսը հավի կրծքամիսը չուտել աղով։ Ես տեսնում եմ, որ Բելան Նազարեթյան մեզ եւս միացավ, նրա մասին ես խոսել եմ 3 օր առաջ։ Մարդ, որը մի անգամ արթնացավ, երևի թե հասկացավ, որ պետք է առողջ ապրել, առողջ սպորտով, առողջ սննդով։ Ես ողջունում եմ քեզ Բելա ջան եւ շատ ուրախ կլինեմ, որ դու քո խորհուրդներով եւս օգնես այն մարդկանց, ովքեր ինձ հետևում են, ովքեր ինձ ամեն օր գրում են։ Ես նորից եմ կրկնում, ես դիետոլոգ չեմ, ես սպորտի մարզիչ չեմ, ես այն մարդն եմ, ով տարիներ շարունակ հետևել է առողջ սննդակարգին, հետո որոշ ասես չար ուժեր եկել են կրծոտել են ուղեղս, նորից սկսել եմ այդ թունավորումով զբաղվել, իսկ հիմա հասկացել եմ, որ ժամանակն է իդ գալ, որովհետև ես չեմ ուզում հիվանդանալ, ես չեմ ուզում սայլակի վրա կանվել, ես չեմ ուզում շնչառությամբ խնդիրներ ունենալ, մեջքի ցավ ունենալ, իհարկե դրան նպաստում են իմ ֆիթնես մարզանքները, e-fit ստուդիոյում, որոնք ես կարոտել եմ եւ վաղ անպայման կայցելեմ։ Եվ ես ներկայացրեցի այսօր ձեզ ինչ որ ես ուտելու եմ, հուսով եմ ինչ որ մի բանով ես կարողանում եմ ձեզ օգնել, ուտում ենք ամեն ինչ քիչ քանակությամբ, չենք մոռանում, որ մյուս շաբաթվանից 2 շաբթի օրերից բացի այն քսուկները, որ ես ձեզ ներկայացնում եմ եւ այն թեմաները, որի մասին մենք խոսում ենք, թեմաներին զուգահեռ ես նույն կերակրատեսակները, ովքեր յուղայնություն են պարունակում եւ մեզ թվում է նրանք թունավոր են, ես կներկայացնեմ ձեզ նույն բաղադրատոմսերը ուղղակի դիետիկ տարբերակով եւ այդ տարբերակով, որը օգուտ է մեր օրգանիզմին եւ չի խանգարում մեզ երջանիկ ապրել եւ ժպտալ եւ կիսվել մարդկանց հետ։ Ես ուզում եմ, որպեսզի այն ինչ որ օգուտ է տալիս, այն ինչ որ ես ասում եմ, որ դուք փորձում եք օգտագործել կամ փորձել եք, որտեղ մարդիկ կան, ովքեր ասում են, սպասում են եթերներին, որպեսզի իմանանք ինչ պատրաստել այսօր։ Ես ուզում եմ, որ դուք կիսվեք ձեր հարազատների հետ, այդ պոզիտիվ էներգիան հաղորդեք նրանց եւ մենք սկսենք առողջ բոլորս ապրել։ Գայանը ճիշտ ես ասում, բայց լոբին, քանի որ արդեն 12 ժամ է, անընդհատ ջուրը փոխում եմ, ես կարծում եմ նա շուտ կեպվի, մինչև ժամը 6-ը ես կունենամ ժամանակ, ես 45 րոպե տրամադրում եմ ձեզ եւ ուզում եմ այսօր նաեւ խոսել դդումից, խոսել թե ինչ լավ հատկություններ ունի դդումը իր մեջ, մանավանդ դիետայի ընթացքում, նախ չմոռանանք, որ դդումը իր մեջ պարունակում է D վիտամին։ D վիտամին է պարունակում եւ այն ունի հատկություն, որը օգնում է դիետայի ընթացքում ավելի արագացնել այդ ընթացքը, այսինքն
յուղերի այդ կլետկաները վառելու հատկություն ունի։ Իդեպ դիետոլոգները ասում են, որ անսահմանափակ քանակությամբ կարելի է այն օգտագործել, չնայած նրա, որ մարդ պետք է իմանա իր չափը, չենք մոռանում։ Ուրեմն դդումը ոչ միայն օգտագործում ենք որպես ուտելիք, տաք ուտելիք, աղով, բանջարեղեններով համեմունքներով համեմելով, այլ նաև այն շատ լավ կարող է լինել ձեզ համար դիսերտ, քաղցրեղեն, որը ուղղակի հրաշքը ես անընդհատ փորձում եմ, կոնկրետ կարող եմ ասել, գազարի հետ կարող եք տապակել, մի փոքր ջուր եք լցնում, եթե չեք ուզում յուղային ինչ-որ մի բան օգտագործել, կարելի ասել փորձում եք խաշել, մի քիչ փորձում եք, այնպես եք անում, որ կարմրում է, որից հետո ավելացնում եք մի ջուր մեղրը ջրի հետ խառնած եւ ավելացնում ենք դարչին։ Մի հրաշալի համ է։ Իդեպ ես կարող է այսօր խախտում անեմ եւ ժամը 3-ի իմ լոբու փոխարեն, որը սպիտակուց է, իսկ ես արդեն ժամը 6-ին պետք է ուտեմ սպիտակուց, ես կուտեմ երևի թե դդում։ Ես իմ բալիկին եւս տվել եմ, ես էլի ինչ-որ մի օր ձեզ դդմի մասին ասել եմ, ուղղակի խնդրում եմ, չեն օգտագործում դդում այն մարդիկ, ովքեր ունեն շաքար, գաստրիտ եւ ստամոքսի ցավեր ունեն, արգելված այդ մարդկանց ուղղակի դդում օգտագործելը։ Ես չեմ կարող դա չասել, որովհետեւ կլինի իմ կողմից շատ մեծ սխալ։ Եվ այսպես նորից հիշում ենք ինչի մասին էինք խոսում, այն մարդկանց մասին, ովքեր ունեն կերակրի հանդեպ թուլություն, ովքեր ունեն ուտելիքի հանդեպ թմրամոլային արդեն զգացողություն եւ առանց ուտելիք կյանք չունեն։ Միակ խորհուրդը, որ ես կարող եմ տալ եւ միակ ուղղությունը, որը օգնում է շատ շատերին, սառնարանի վրա, ինչպես փակցնում ենք այն սուվենիրները, կարելի այդպես ասել, հուշանվերները, որ երկրներում, որ մենք եղել ենք կամ այն մարդիկ, ովքեր բերում են, մեզ նվիրում են եւ մենք փակցնում ենք, դրա կենտրոնում սառնանի դրան վրա այս չափի կպցնում ենք հայելի։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ դա որպես թեստ եւ վարժություն շատ օգտակար է։ Երբ որ գիշերը դուք գնում եք եւ ուզում եք սառնանի դուռը բացել, միանգամից տեսնելով ձեզ, թուշիկները, հաստ վիզը, չձգված մաշկը, այն ամեն ինչ որ գուցե այս քառակուսում էս չտեղավորվի, դա արդեն ցավ է պատճառում եւ ինչու՞ չէ նաեւ ինչ որ մի առումով շոկ է, իսկ շոկ ենթարկվելուց մարդ մի քանի կիլոկալորիա հաստատ կորցնում է։ Դա իօքուտ ձեզ է, այդ սթափեցում է, կարելի ասել կոչվում, եւ դուք միանգամից հետ եք գնում, հետ եք թեքվում եւ գնում եք հասկանալու համար արժի ստամոքսը ծանրաբեռնել եւ խթանել, որպեսզի սիրտը սկսի վատ աշխատել, թոքերը սկսեն վատ աշխատել, մեջքը, շնչառությունը, ուղեղը մենք սկսում ենք մոռացկոտ դառնալ, մենք սկսում ենք քնկոտ դառնալ, մենք սկսում ենք մարդկանց հետ չշփվել, մենք սկսում ենք բոլորին ատել, ամեն մի թեմա մեզ համար ուտելիք է, ամեն մի գեղեցիկ բան մենք տեսնում ենք խաչապուրիների տեսքով, բուլկիների տեսքով, յուղային շատ վնասակար ուտելիքների տեսքով, ել չեմ ասում գավազավորված ըմպելիքների մասին, որը ուղղակի խնդրում եմ եկեք վերացնենք այդ մեր առօրյայից։ Մենք ունենք շատ լավ բուսականություն, շատ լավ բուժիչ բույսեր, որոնք կարող են փոխարինել այդ գազավորված ինչ-որ ըմպելիքի ցանկությունը, դա նանան է, դա ուրցն է, դա ուղղակի մեր ձեռքով սարքած նարնջի հյութը կարող է լինել խառնած խնձորի հետ կամ լիմոնը կամ լայմը, այսինքն բաներ, որոնք կխաբեն մեզ։ Կերակրող մայրերին, Լիլիթ ջան, ես կանցնեմ հիմա այդ թեմային եւ ուզում եմ այսօր եւս խոսել թե այն մայրերից, ովքեր, այսինքն այն կանանցից, ովքեր ապագայում դառնալու են մայրիկներ, հղի են եւ կերակրող մայրերի մասին եւս ես այսօր կխոսեմ ընթացքում։ Հիմա ուզում եմ մի քիչ դադար տամ այդ իմ վարժանքներին, ստրեսի ենթարկելու ձեզ վախենալու վարժություններից, ուզում եմ այսօր ձեզ ասել, որ այն մարդիկ, ովքեր լսել են շատ աբյորտվենյա հասկացողության մասին, այսինքն որ սկսում են ինչ-որ մի բան, փաթաթում են կերակրե մոմլեթե այդ
տոպրակներով եւ պարկում են էլեկտրական սարքեր, որ փակում են վերմակի նման եւ դուք մոտավորապես կես ժամանալուց հետո քրտնում եք, ձեր ծակոտիները բացվում են, որը նիհարեցնում է։ Ուրեմն այն մարդիկ, ովքեր չեն հաճախում սպա կենտրոններ, այն մարդիկ, ովքեր ժամանակ ուղղակի չունեն դուրս գալու եւ ներս գալու, ես առաջարկում եմ այն մեթոդը, որը կարծում եմ շատ-շատերը կիմանան, բայց եւս մեկ անգամ բոլորս փորձում ենք հիշել։ Ուրեմն յուրաքանչյուր մարմնի կրեմ վերցնում եք, ավելացնում եք կծու կարմիր բիբար։ Խոսքս չի գնում, նորից եմ կրկնում, երեք էլ ասացի այդ մասին, այն մարդկանց մասին, ովքեր ունեն ալերգիա, ովքեր ունեն ստամոքսային ցավեր, այդ մարդկանց արգելված է կարմիր կծու բիբար քսել իրենց մաշկին։ Քսում ենք այն հատվածներում, որտեղ խնդրեմ ունենք, քսելուց հետո փաթաթելով այդ տոպրակով փաթաթելով կներեք այդ տոպրակով երման ջրով սրբիչը լվանում ենք, թրջում ենք, հետո քամելուց հետո փաթաթում ենք այն տեղերում, որտեղ քսել ենք դա եւ փաթաթել ենք արդեն նախորոք տոպրակով, տաք շատ հագնվում ենք, կարող ենք եւ պարկել եւ քայլել, չնայած ցանկալի է պարկել, հանգստանալ եւ գոնե մի քանի րոպե մենք զգանք մեզ սրահում, սպա սրահում հանգստանալ, ռելաքս ապրել։ Ես վստահեցնում եմ ձեզ շաբաթը 2 անգամ այդ գործողությունը կատարելուց հետո 15 անգամի մասին է խոսքը, մի ամսվա չափաբաժնով, կարելի է ասել, դուք իրականում կզգաք թե ձեր նիհարման ընթացքը, թե մարմնի ավելի հարթ լինելը, ավելի փափուկ լինելը, դուք սկսում եք ձեզ նորովի ճանաչել, դուք չեք մոռանում ասել, որ ձեզ սիրում եք, իդեպ ասեմ, խնդրում եմ, որպեսզի այն հայելին, որը կփակցնեք սառնանի վրա, այսենց տառերով, որքան որ կհերիքի գրեք, որ դուք ձեզ սիրում եք։ Նույն բառերով, ես քեզ սիրում եմ։ Ամեն անգամ դուք ձեզ տեսնելիս այդ ֆրազը կարդալուց հետո ես վստահ եմ, որ դուք կմոռանաք այն հիվանդության մասին, որ դուք տածում եք, թուլության մասին, որ դուք տածում եք ուտելիքի հանդեպ։ Ես շատ ուրախ կլինեմ, որ ինչպես հիմա եք արձագանքում ինձ անհատական նամակներով, հետագայում եւս կիսվեք եւ ասեք ինչ նորություններ եք բացահայտում դուք ձեզ համար, ինչն է կարևոր եւ ինձ եւս առաջարկեք թեմաներ, որը ես ամեն աստծոր կարդում եմ, որոնք որ շատ են թեմաները, ես ընտրում եմ այդ օրվա թեման դա եւ խոսում եմ այդ մասին։ Եվ հիշեցնեմ նաեւ, որ այն մարդիկ, ովքեր կամ ում որ թվում է, որ օրը մեկ անգամ ուտելով եւ շատ քանակությամբ ուտելով նրանք կարող են նիհարել կամ քիչ քանակությամբ, ասեն, որ դուք սխալվում եք, որովհետեւ սկսվում է իմունիտետի անկում, սկսվում է վատ դանդաղ նյութափոխանակություն, գլխապտույտ եւ նիհարման հետ կապված շատ ավելի մեծ բարդույթներ։ Եթե դուրս են գալիս օրգանիզմից ջրերը եւ ցես թվում է, որ դուք օրը 1 կիլոգրամ նիհարում եք, դա դեռ չի նշանակում, որ դուք նիհարում եք։ Դա նշանակում է, որ դուք հյուծվում եք եւ ձեր մեջ եղած ճարպերը սկսվում են մաշվել, ոչ թե նիհարել, ոչ թե առողջ ընթացքով բնականon հունով ընթանան, այլ մաշվում են եւ դրանից առաջանում է նաեւ հյուծվածություն։ Ուրեմն ուզում եմ հիմա խոսել այն մասին, որ ընթացքում նիհարելու շատ կանայք թե տղամարդիկ մտքում ունեն ինչ-որ զգեստ, շալվար, հագուստ, որը ուզում են փորձել, իրենց թվում է, թե իրենք արդեն այնքան են նիհարել, որ իրենց կարող են թույլ տալ, չգիտեմ, այդ 38 կամ 28, նայած որ երկրի արտադրություն է, հագուստը, փորձելուց հետո, երբ որ այն եւս ձիգ է, սկսվում է դեպրեսիան, սկսվում է Շնորհակալ եմ շատ, սկսվում է դեպրեսիան, սկսում եք հետ մղվել այն նպատակից, որն էր նիհարելը, առողջ ապրելը, սիրելիներս, անջատեք ձեզ այն գաղափարից, որ դուք պետք է կրեք այս հագուստը եւ դրա համար նիհարեք։ Այդ պահին, առանց թեկուզ գումարի դուք գնացեք խանութ
Եվ սկսեք մանգալ գունավոր հագուստներ, դնել ձեզ վրա, չափել, վիզուալ աչքը հայլու առաջ, երբ որ դնում եք, չափում եք, տեսնում եք, այդ խապկանքը ժամանակի ընթացքում դառնում է իրականություն, ես ձեզ վստահեցնում եմ։ Միտքը, աչքը եւ խոսքը շատ շուտ հասնում են իրականությանը, թե լավ առումով, թե վատ առումով, նայած ինչ էներգետիկա եք դուք ձեր ցանկությանը միացնում եւ փոխանցում վերև դիեզերք կլինի Աստծուն, կլինի մի ուժ, որը ձեզ ուղղորդում է։ Ինձ նաև երեք գրել էին, որ ես շատ սխալ ժամ եմ ընտրել։ Ես ներողություն եմ խնդրում, որ ինքս որոշեցի ժամը 11-ից սկսել ձեզ հետ շփվել։ Ես հասկանում եմ, որ բոլորը աշխատանքի են, մեծ մասը դասի են եւ դժվար է ուղիղ կապ հաստատել ինձ հետ, որևէ հարցեր տալ, բայց ես վստահեցնում եմ ձեզ, որ ձեր աշխատանքից հետո, երբ որ դուք նայում եք եւ ինձ գրում եք, ես պարտադիր բոլորիդ պատասխանում եմ եւ ձեր շնորհիվ է, որ ես այսօր ընտրեցի այդ սննդի թմրամոլ, այդպես կարելի ասել է հասկացողությանը, որոնք ասում են գիտնականները եւ դիետոլոգները, կախում սննդից այդ թեման ընտրեցի ես։ Եվ այն մարդիկ, ովքեր նիհարում են եւ զգում են, որ արդեն նիհարման ընթացքում նայեք, երբ որ դեմքը իջնում է, պարտադիր այստեղ կախումներ են լինում կամ շատ տգեղ է լինում, հա, մանավանդ եթե մեծ կշռով, ասենք 120 կիլոից մարդը դառել է 90 կիլոգրամ, բացի այն, որ ես կարող եմ առաջարկել դիմել դոկտոր Սուրենին, որը իր ամեն տեսակի սրսկումներով կարող է ձեզ հարթեցնել եւ թարմացնել, մեզոթերապիա, չգիտեմ, եթե հարկավոր է բոտեքս, ֆիլեր եւ այլն, բացի դրանից գոյություն ունի տատիկներից սկսած վարժություն, պարկում ենք դիվանին, շատ ուղիղ մեջքի վրա, վիզը կախում ենք եւ սկսում ենք վարժություն անել առաջ, հետո կողք, ես վստահեցնում, որ գոնե 2 ամսից հաստատ դուք տարբերությունը կզգաք։ Այն ամենը, ինչ որ ես ձեզ ասում եմ, եւս կրկնում եմ, այդ ամեն ինչը ես արել եմ տարիներ առաջ եւ հիմա շարունակում եմ անել, եթե նկատում եք ինձ մոտ փոփոխություններ լինում են, ես դեռ նախընտրում եմ կոնկրետ այս հատվածի համար ոչինչ չանել եւ եթե կարող ենք անել բնական ճանապարհով, ապա պետք է փորձենք, իսկ եթե ոչ, մենք ունենք շատ լավ նյութեր Հայաստանում, ամբողջ աշխարհում արդեն ընդունված, որոնք թարմացնում են ձեր մաշկը, երիտասարդացնում են ձեր մաշկը եւ տալիս են նոր շունչ։ Դիմացինը տեսնում է, որ շատ գեղեցիկ եք, բայց չի կարողանում հասկանալ, թե ինչու՞ն է խնդիրը, որն է կնոջ գաղտնիքը։ Շնորհակալ եմ շատ, որ ինձ լսում եք, ինձ հետևում եք։ Ես փորձում եմ հիմա ավելի կոնկրետացնել իմ թեմաները, ես ձեզ կպատասխանեմ վերջին 10 րոպեում կամ 5 րոպեում, եթե ժամանակ ունա բոլոր գրածներին, չնայած ես զուգահեռ ոնց որ թե փորձում եմ պատասխանել ձեզ։ Եվ այսպես խոսանք հիմա այն մարդկանց մասին, այն կանանց մասին, ովքեր բալիկի են սպասում։ Ուրեմն ձեզ ասեմ, ձեզնից է կախված ձեր երեխայի ապագա առողջ ապրելակերպը։ Ես ձեզ վստահեցնում եմ։ Կինը 9 ամսվա ընթացքում ինչ որ սնվում է, այդ ամբողջ նյութերը գնում են երեխային։ Այդ ամբողջ յուղային համադրությունները անցնում են երեխային։ Եվ երբ որ երեխան չաղանում է կամ ընթացքում չի կարողանում էլ նիարել ու ասում ենք դա գենետիկա է, եկեք հիշենք, թե մենք ինչ ենք կերել 9 ամսվա ընթացքում։ 9 ամսվա ընթացքում մեր սիրտը կարող է ուզել թթուն։ Իհարկե կարելի է թթուն, միայն խնդրում եմ, որպեսզի գոնե կես ժամ դնեք ուղղակի ջրի մեջ, հետո նոր ուտեք։ Իհարկե կարելի է ձուկ, ծխեցրած ձուկ, բայց եթե չեք ուզում շատ կալորիաներ հավաքել եւ շատ չաղանալ, եկեք փորձենք ձուկը ուտել գոնե շաբաթը 1 կամ 2 շաբաթը 1։ Խոսքը ծխեցված այդ ձկների մասին է, որոնք շատ աղավորված են, իսկ աղը հղի կանանց այդքան էլ խորհուրդ չի տրվում։ Նույն ամեն ինչ ուտում ենք ոչ թե մի ձեռքի չափով, այլ արդեն կրկնապատկում ենք։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ դուք եւ նիհարում եք, եւ ձեր բալիկը առողջ սնվում է, այսինքն դուք առողջ հղիություն եք տանում, իսկ կերակրող մայրերին ես հիշում եմ, որ այստեղ ինձ հարցրեցին, իհարկե կարելի է պահել դիետա, բայց այն ուտելիքները եւս, որոնք երեխային չեն խանգարում։ Այսինքն որոնք չեն առաջացնում փորիկի հատվածում ցավեր,
Չնայած ես ձեզ ասեմ, ի սկզբանե, եթե դուք սկսում եք ուտել կերակրի ընթացքում ամեն ինչ, վստահեցնում եմ, որ կոնկրետ ինձ բժիշկներն էին ասում, որ դու պետք է ամեն ինչ ուտես կերակրելու ընթացքում, թե կլինի շոկոլադ, թե կարմիր լոբի, թե տանձ, թե դեղձ, այսինքն թե ձմերուկ բաներով, որոնք երեխային կարող են խանգարել շատ հարցերում, ասում են, որ պետք է սովորեցնես։ Պետք է սովորեցնես, որպեսզի երեխան ամիս ամսվա վրա դիեթեզ չունենա, ալերգիա ինչ-որ բաներից չունենա, ստամոքսի կամ փորիկի հետ կապված խնդիրները լուծվում են շատ արագ, խմում են բալիկները ընդամենը սամիթով ջուր, անիսոնով ջուր եւ ամեն ինչ կարգավորվում է իրենց մոտ, այնպես որ մայրիկներ այն ամեն ինչ որ ես ասում եմ, փորձում եմ բոլորիդ համար ուտելիքները ասեմ, որ ոչ մի խնդիր չլինի։ Իսկ դդումը շատ կարևոր է մանավանդ թե հղի կանանց, թե կերակրող մայրերին, դուք կարող եք անսահման քանակությամբ ձեր սիրելի շոկոլադի փոխարեն ուտել դդում, բացի այդ ես ձեզ ասեմ, նույնիսկ հղի ժամանակ ես ոչ բոլոր, բայց մասկաներ արել եմ, եթե հիշում եք, երեք կակաոյի մասկա է ես ձեզ ասում, թելադրում, որը իհարկե եւս օգուտ է, որպեսզի հետո հղի մայրիկները ինչ-որ ավելորդ բաներ իրենց մարմնի վրա չունեն։ Ողջունում եմ քեզ Ծինա ջան, չէի կարող չտեսնել են, որ դու նայում ես ինձ, շատ սիրում եմ քեզ, մեր Ծինակ է, իմ տաղանդավոր, իմ արտիստ, իմ շատ լավ ընկերուհի։ Եվ այսպես մարդիկ ովքեր ունենում են դեպրեսիա, մարդիկ ովքեր հուզվում են, մարդիկ ովքեր ուղղակի անտրամադիր են, բայց չեն չարաշահում այդ փաստը, որ իրենք անտրամադիր են, այլ եթե զգում ենք, որ արդեն ծայրաստիճան է իրենց վիճակը, ես խորհուրդ եմ տալիս ուտել բանան։ Բանանը եւ սև շոկոլադ, իհարկե քիչ քանակությամբ, շատ, նու սենց մի 4 քարիքի նման, որ լինի քառակուսու նման եւ բանան, որոնք արտադրում են երջանկության հորմոններ։ Դա շատ կարևոր է, որ մենք իմանանք։ Շնորհակալ եմ շատ իմ սանրվածքների բոլոր սանրվածքների հեղինակը Քրիստինե Հնե Հարությունյան, որին շատ սիրում եմ, իմ ոճաբանի վարսահատար, եւ խորհուրդ եմ տալիս, չնայած խորհուրդ տալու կարիք չկա, որովհետեւ հաճախորդները անսահման են նրա մոտ, եւ շնորհակալ եմ, որ ինձ հետեւող մարդիկ են դիմում իմ մասնագետներին եւ գեղեցկանում են։ Ես ուզում եմ, որպեսզի հիմա դուք գրեք, թե մոտավորապես կամ հիմա կամ ընթացքում որ օրն է ձեզ հարմար կամ եկեք սենց անենք, եկեք վերցնենք Կիրակին, ովքեր ուզում են ինձ հետ քայլել, վերցնենք այնպիսի մի ժամ, երբ մենք կքայլենք, որից հետո մենք կսկսենք ուտել։ Մենք կարող ենք ժամը 11-ին հանդիպել, մենք կարող ենք ժամը 10:30 հանդիպել, որպեսզի կես ժամ հետո բոլորս բարև ձեզ, որպեսզի կես ժամ հետո բոլորս ուտենք մեր սնունդը ժամը 12-ին նախատեսված եւ արդեն քննարկենք, վերլուծենք մեր ամբողջ օրվա մենյուն, որպեսզի հասկանանք, թե ճիշտ ենք մենք սնվում արդյոք, թե ոչ։ Ես շատ պլաններ ունեմ իմ հետևորդների հետ կապված, ես խոստանում եմ այն մարդկանց, ովքեր չեն չարաշահի ուտելիքը, անկախ նրանից կօգտվեն իրենց երևակայությունից կօգտվեն ստեղծելով նորանոր սնունդներ առողջ ապրելակերպի համար, թե մասնագետին, որտեղ երբ որ ձեր ատամը ցավում է, դուք հաստատ գնում եք ատամնաբուժի մոտ, թե գարանային կդիմեք, թե ուրիշ մի այլ դիետոլոգի, թե միասին կնստենք եւ կփորձենք գրքերի, Google-ի, ինտերնետի միջոցով պարզաբանել, թե արդյոք ճիշտ է թե ոչ, եթե իհարկե ես գաղափար չունենամ այդ ձեր տվյալ ուտելիքից։ Դրանից հետո մենք անպայման 2 շաբաթ անց կգնանք իմ մարզման սրահ, Ifit Studio եւ իմ մարզիչը անպայման ձեզ կներկայացնի, թե ինչպես է պետք ճիշտ մարզվել, ինչպես է պետք առողջ ապրել եւ շնչահեղձ եւ շնչակտուր չլինել։ Շնորհակալ եմ շատ, որ դուք ինձ հետևում եք, շնորհակալ եմ, որ դուք ինձ շատ հարցեր եք ուղղում, շատ բաներ քննարկում ենք, շատ բաներ խոսում ենք։ Եթե ունեք որոշակի թեմա, որի մասին ուզում եք, որ մենք խոսենք, գրեք ինձ թե առանձին նամակում, թե կոմենտներում, ես սիրով կպատասխանեմ, եթե նկատում եք, ես ոչ մեկի գրածը չեմ անտեսում։ Շնորհակալ եմ շատ, ես այսօր պատրաստել էի
այսքանը, բայց որպեսի չբավարարվենք միայն մեկ աբյուրտվենիայով, որը նիհարեցնելու է եւ ծակոտիները բացելու է, ես կարող եմ ձեզ ասել դեմքի դիմակ, որը կսում եք եւ փայլում է ձեր դեմքը եւ ամեն ինչ շատ հարթ է ընթանում, ուրեմն թեփը գիտենք, բոլորս ինչ-որ մի ընթացք սկսեցինք թեփով նիհարել։ Թեփի մեջ ավելացնում ենք զեյթունի ձետ, խառնում ենք եւ քսում դեմքի 20 րոպե հետո առանց միմիկա շարժելու, նա ձգում է շատ ձգում է, հարթեցնում է, որից հետո լվանալուց հետո, կարծում եմ շաբաթի 2 անգամ կարող եք օգտագործել այդ թեփը զեյթունի ձեթով, կամ կարող եք նաեւ զառաջան չեք ուշացել, դուք կարող եք սկզբից միացնել եւ նայել հետագայում, հետո այսինքն այսօրվա ընթացքում ողջունում եմ ձեզ։ Վերցնում ենք Johnson's Baby յուղը կամ այն յուղը, որ դուք եք նախընտրում, ասեմ ավելի, դուք նույնիսկ կարող եք կաթով դա խառնել, դուք կարող եք մածունով դա խառնել, այսինքն այն բաներով, որոնք բնությունից են, որոնք կենդանական աշխարհից են եւ դեռ քիմիկատներ չեն պարունակում եւ քսել ձեր դեմքին։ Ես իհարկե ուրախ կլինեմ, որ մենք կարողանանք ապագայում ժամանակ գտնել եւ միասին բոլորս քանի հոգի որ կլինեք, գնանք սպա կենտրոններ, գնանք ֆիթնես ակումբներ, բայց քանի որ մենք հիմա չունենք շատ ժամանակ եւ շատ երեխան ովքեր աշխատում են եւ հոգնած գալիս են տուն ժամանակ չունեն գնալու, ուրեմն ես կարծում եմ իմ խորհուրդները կնպաստեն, որպեսզի դուք լինեք գեղեցիկ եւ առողջ եւ նիհարեք եւ խնդրում եմ ձեր փոքրացած կեսները տարիների ընթացքում հանկարծ դեն չնետեք։ Եկեք հիշենք մի բան։ Մեծ չափսերի հագուստը կարելի է նեղացնել, բայց նեղ չափսերի հագուստը շատ դժվար է լայնացնելը եւ ընդհանրապես տեսքը կկորի, պետք է փոքրացնել հագուստների չափսերը։ Բայց խնդրում եմ, որպեսզի երբ որ կազմում եք կիլոգրամ նայում եք ձեր, հիշեք ձեր հասակը, թե ինչքան է ձեր հասակը, որ հանկարծ շատ չնիհարեք, որովհետեւ ամեն քաշ ունի իր սանտիմետրը բարձր հասակի հետ կապված։ Շատ ուրախ եմ, որ մենք խոսեցինք, շատ ուրախ եմ, որ մենք այսօր եւս միասին էինք, քննարկեցի ինչ-որ մի թեմա, որը ինձ համար կոնկրետ ցավալի էր։ Իհարկե, նորից եմ կրկնում, Հայաստանի Հանրապետությունում տոկոսային առումով շատ քիչ է չաղացողների կամ ուտելիքից կախում ունեցողների թիվը, բայց այնուամենայնիվ ժամանակն է, որ մենք մեզ ասենք ստոպ, ժամանակն է, որ բացենք սառնարանը եւ դեն նետենք այն անպետք մեծ համար ուտելիքները, որոնք մեզ համար շատ հաճելի են, իսկ ես կփորձեմ մի շաբաթվանից ձեզ ներկայացնել ուտելիքները, որոնք դուք սիրում եք, այլ տարբերակով եւ նույն համն է ստացվում եւ ուտում ենք եւ առողջ ենք եւ չենք նիհարում։ Չենք վնասում մեր օրգանիզմը։ Շատ սխալ ֆրազ ասացի, որի համար ներողություն եմ խնդրում։ Շնորհակալ եմ, որ այս առավոտ եւս ինձ հետ էիք։ Ես կփորձեմ այսօրվա ընթացքում համեմատական կարգով տեսնել, որ թեման է շատ մարդկանց հետաքրքրում եւ խոսել այդ թեմայից։ Շնորհակալ եմ շատ, որ ինձ միացաք։ Եվս մեկ անգամ ողջունում եմ իմ Facebook-յան պաշտոնական էջում արդեն այն մարդկանց, ովքեր լայքում են ինձ, ովքեր հետևում են իմ գործական կյանքի ստեղծագործական ընթացքին, ես վստահ եմ, որ մենք միասին կհաղթահարենք եւ մենք միասին առողջ կսկսենք ապրել, կսկսենք շնչել, շատ երկար քայլել, մարզվել եւ ինչու՞ չէ նաեւ առողջ սնվել։ Շնորհակալ եմ շատ, որ ինձ հետ էիք։ Մենք կմիանանք վաղը ուղիղ ժամը 11-ին։ Շնորհակալություն, եթե ունեք հարցեր, կարող եք գրել։